Շնորհակալություն Զադրան Մարիամ, ներկայացնում եմ իրավաբանների հայկական ասոցիացիան։ Այն խնդիրը, որ կբացասեմ, վերաբերվում է օրենսդիր իշխանությունում կանանց մասնակցությանը։ Նշեմ, որ թե միջազգային, թե ներքին ուրեմն պարտավորություններից է բխում կանանց մասնակցությունը բարձրացնել օրենսդիր իշխանությունում, օրինակ Հայաստանի Հանրապետության գենդերային քաղաքականության դեռևս 2011-15 թվականների ուրեմն ռազմավարական ծրագրից, ինչպես նաև ՄԱԿ-ի կանանց նկատմամբ խտրականությունների բոլոր ձևերի վերացման Կոնվենցիայից, նաև ՄԱԿ-ի կանանց նկատմամբ խտրականության բոլորի ձևերի վերացման ուրեմն կոմիտեի հանձնարարականներից, ՄԱԿ-ի համապատասխան բանաձևերից, ԵԽԽՎ բանաձևերից, ինչպես նաև փաստացի վիճակագրությունը ցույց է տալիս, որ 140 երկրներից բաղկացած ՄԱԿ-ի ցանկում Հայաստանը կանանց մասնակցությամբ օրենսդիր իշխանություն զբաղեցնում է 110-րդ հորիզոնականը։ Այն առաջարկությունները, որ հիմա կներկայացնեմ, մեր ասոցիացիայի կողմից կազմվել են, դրանք ուղարկվել են և ազգային ժողով, և կառավարություն։ Հետագայում այդ առաջարկությունները քննարկվել են ուրեմն վարչապետինքից գործող կանանց և տղամարդկանց հավասար հնարավորությունների և հավասար իրավունքների ապահովման խորհրդում, հետագայում նաև քննարկվել են ՀՀԿ, ՄԱԿ-ի և կառավարության համանախագահությամբ գործող գենդերային խմբում։ Եվ այդ առաջարկությունները ձեզ բազմիցս նման հարթակներում ներկայացվել են, առաջին դայնը, որպեսզի կանանց մասնակցությունը բարձրանա, դառնա մինչև 30%։ Հաջորդը դա այն է, որ փաստացի թեև մեր ընտրական օրենսգիրքը նախատեսում էր 20% մասնակցություն, սակայն մանդատից հրաժարվելու կամ ինքնաբացառքների պրակտիկայի հետևանքով փաստացի ընդհանրապես ապահովում է 9.98%, և հետևաբար առաջարկում ենք, որպեսզի կարգավորումը նման տեսք ունենա և նշվի, որ կուսակցությունների ցուցակում, ուրեմն թեկնածուների ինքնաբացառքի միջոցով, ինչպես նաև մանդատից հրաժարվելու դեպքում նրա տեղը զբաղեցնի ցուցակում ընդգրկված հաջորդ թեկնածուն։ Ինչ վերաբերում է ձեր նախորդ պնդումներին, որ այս կարգավորումը կարող է աշխատել ի վնաս մեզ, կարծում եմ, որ հնարավոր է դա ճկուն իրավաբանորեն ձևակերպում տալ և նշել, որ այս կարգավորումը կիրառվի միայն այն սեռի ներկայացուցիչների հանդեպ, որի տոկոսային այն, որ կանանց մասնակցությունը պետք է խորհրդարանում աճի, միանշանակ դրա հետ համաձայն եմ, ես համարում եմ, որ դա այն չպետք է շատ արհեստական արվի, այսինքն միայն այն պատճառով, որ կանայք են, մենակ այդ պատճառով չպետք է ընդգրկել, բայց ես համարում եմ, որ եթե դա որպես բնականոն գործընթաց չի տեղի ունենում, պետք է քայլ առ քայլ գնալ տոկոսի բարձրացմանը, այդ առումով համաձայն եմ և մենք դա քննարկելու ենք աշխատանքային խմբում։ Ձեր երկրորդ առաջարկությունը, եթե ֆիքսված տոկոսը չի բավարարվում, կմտածեմ դրա մասին, այդ կարգավորման մասին, իհարկե դուք հիմա լրացում արեցիք, որը հետաքրքիր լրացում է, համենայն դեպս ենթակա է քննարկման, ընդհանրապես դժվարանում եմ պատասխանել, որտեղ պետք է տեսնեմ հնարավոր դրական և բացասական կողմերը, բայց ընդհանուր առմամբ նորից արհեստական միջոցներին դեմ եմ, բայց այն, որ մենք քայլ առ քայլ պետք է կյանքի կոչենք այդ քաղաքականությունը, կողմնակից եմ և մեկ անգամ եւս ամրագրեմ, աշխատանքային խմբի օրակարգային հարցերից մեկը հենց դա է և մենք քննարկման առարկա այն կդարձնենք։